Ո՞րն է 2026 թվականի ձեր գլխավոր սպասելիքը։ Ամենակարևորը խաղաղություն լինի։ Чтобы мир был на земле. Մարդկանց բարեկեցությունը մի քիչ աճի։ Երկրիս համար խաղաղ տարի լինի։ Աղքատությունը վերանա, ինձ թվում է, առողջություն լինի, ամենակարևորը դա է։ Ընտանիքում բոլորի մոտ հաջողություն լինի, աշխատանք լինի ամենակարևորը եւ առողջություն։ Ամենակարևորը երկրին խաղաղություն, մեզ առողջություն։ Սպասելիքներ առանձնապես չունեմ, ոնց որ երևի բոլոր հայերը, այնպես է ես, խաղաղությունն է, որ հանգիստ մարդիկ ապրեն։ Աշխարհում, տեսեք, չեմ ասում մենակ մեզ մոտ, աշխարհում խաղաղություն լինի։ Այդ ամենակարևորը, եթե խաղաղությունը, սպասելիքն ու ցանկությունը դա է։ Ընդամենը մի մարդը մի 70 տարի կյանք է ապրում, մնել ապրի խաղաղ առանց փախե-փախի։ Ամբողջ աշխարհում արդեն վտանգավոր է ամենտեղ։ Երևի թե անձնական տենց կոնկրետ բաներ չունեմ, սպասելիքներ։ Իմ ազգի համար է սպասելիքս գլխավոր։ Ոչ մի լավ բան չեմ սպասում։ Աշխատանքում հաջողություններ, ձեռքբերումներ, ընտանիքում առողջ լինեն բոլորը, իրարից անպակաս լինենք։ Բարեկեցություն երևի էլի։ Հանգիստ լինենք, առանց որևէ ինտրիգների։ Խաղաղություն, որ բոլորս առողջ եւ աշխատանք ունենանք։ Կարևորը երկիրը խաղաղ լինի, մենք էլ առողջ լինենք, աշխատենք, ապրենք։ Ես գիտեմ, որ շատ-շատ ինվեստիցիաներ են եղել Հայաստանում, հուսով եմ դրանք կավելանան։ Վստահ եմ, որ մենք շատ ավելին կարող ենք, քան ունեցել ենք 2025-ում։